Դրա համար ստիպված է ծանր տեխնիկայի հետևանքները, նրանց գործողությունների հետևանքների համար, մենք գնացինք ընդառաջ, որպեսզի գոնե զրոյից ներքև եղած ամրությունը պահպանելու համար, արեցինք այդ հանձնաժողովը, դրեցինք եզրակացությունը, որպեսզի գոնե շենքը ընդհանրապես պահի։ Հիմա ասում են, որ իմ ձեռքի տակ ա վերջին տվյալները, որ ասենք թե Հանրապետության քաղաքապետի և Հանրապետության բարձր իշխանավորները ասել են դեմոնտաժ են կանում։ Դրանք սա գիտեք տարօրինակ բան ա, բայց այդ կարգի չկա էլի խաղաղ ժողովրդին։ Դեմոնտաժ չեն անում, ընդհակառակը շարունակում են, որովհետև ամբողջ հուշարձանի կեսից ավելին արդեն իսկ հարկերի ա բաժանած։ Այսինքն այս ամբողջ պատկերը, որ կա, ստեղ մեջը հարկերի ա վերածված և այնտեղ արդեն կոմունիկացիաներն են անցկացվում։ Ամբողջ հուշարձանը ահա այս տեսքի ա, եթե դա կոչվում ա հուշարձան պահել, դու կարող ես նկարել և այս հուշարձանը այլևս, մենք կարող ենք անել, ճիշտ ա, մշակույթի նախարարությունը իհարկե այստեղ չեն կարող ունենալ, որովհետև այս հուշարձանը կարելի ա հանել նրանց կողմից պահպանվող հուշարձանների ցանկից, իրանց անփութության, մեղավորության, անփութությունը լավ բառնդրեց, փափուկ բառ, որովհետև այդքան, ուրեմն մենք մի ամբողջ գերատեսչություններ, քաղաքապետարան չկարողացան պահել մի գեղեցիկ հուշարձան։ Ես այս բոլոր տվյալները ունեմ, մեր ընդհանուր նամակը կա, գրված Հանրապետության նախագահին, ճարտարապետների միության վարչության նամակը կա Հանրապետության նախագահին, քաղաքաշինական խորհրդի անդամների նամակը կա, որտեղ բազմաթիվ անգամ, բայց այդ նամակների նաև գերատեսչություններից պատասխանում է, որ մի կան հանգստանա շուտով, ուրեմն շուկան կվերադառնա իր նախնական տեսքով ամրացված գեղեցիկ։ Այսինքն չի լինի այդ հարկաբաժինները, բայց տրամաբանություն չկա այն հայտարարությունների և այդ ժամանակ գոյություն ունեցող գործառույթների միջև, որովհետև երբ որ ներսում այդ հարկերը դրվում էին, մեզ ասում էին, որ պետք է նորից դրանք դեմոնտաժ անել։ Ասեք տեսնեմ, որտեղ է տրամաբանությունը։ Ուրեմն ի սկզբանե բոլոր այդ հերթականությամբ վերցրած բոլոր այդ կարգի նախարարությունները գիտեին, որ այնտեղ ինչ ա կատարվում։